Մեկի սղությունը մանավանդ կապվում է, ասենք, վերջնական ժամանակի հատվածի հասնելու հետ, դա մի քիչ շատ բան կատարում է։ Որոշակի նոց եք պատճառում այսին հասնելու, ահռելի քանդակ, ոնց պիտի լինի։ Դա, դժվարությունը ստացում եմ ստեղծագործողի համար և շատ խնդիրներում, մենք սովետական իրականությունը շատ բաներ մերժում ենք, բայց բաներ կա պահպանել ենք, միջոցառումներ, ասենք, ես տոնական, ես օբելյանական բանի։ Վերջապես կարելի է դեր հուշակար դնել, ժամանակ տալ քանդակագործի, որ լիարժեք հնարավորություն ունենա պտպտելու, ստեղծագործելու, խորտակցելու, առավել ասեմ, որ Դավիթը լավ խորհրդատու ունի, իր հայրը էլի քանդակագործ է, մեր իմ սերունդի քանդակագործներից է, որ նաև դասավանդում է և մեծ քանակի քանդակագործներ է պատրաստել, բան ես, որ խորհրդատուների կարիք չունի, ես ասում եմ, և վստահ եմ, որ լավ կլինի, լավ է նաև մեր ժողովրդի ակտիվությունը։ Ես շատ ուրախ եմ, որ անկախ նրանից, որ համացանցի պայքարում է նաև շատ կոպիտ գնահատականներ բաներ, բայց ընդհանուր ակտիվությունը, հետաքրքրությունը մեր քաղաքի ապագայի նրա ունեցածի նկատմամբ պետք ինձ ուրախացնող փաստ է, ես ասում եմ, որ դա կօգնի նաև ստեղծագործողին ավելի լուրջ ճանապարհ անցնելու։ Ուղղակի ես ասում եմ, հատկապես քննադատական իրավունք հայտնեց որ դրոշակին այո, ես ասում եմ, այդ տարբերակը ես չեմ տեսել և համացանցում հայտնված ֆոտոյով դժվար է կարծիք ստանալ, դա պետք է իրականում տեսնել, թե պետք ես ունեմ իմ կարծիքը, օրինակ ես բանի երկումիսների ժամանակ էլ և կուսակցության ներկայացուցիչներին և ընդհանուր շատերի կարծիքներ այդպես, որ հարյուրամյակին պետք է ավելի կարևոր փաստ է հարյուրամյակի հուշարձանը, քան ասենք հարյուրամյակի մասնակից երևելներից մեկի հուշարձանը դնել է, որտեղ այնտեղ շատերն են մասնակիցները և վերջապես մեր ժողովուրդն է եղել ստեղծողը անկախության և մասնակիցը և Քաջազմունի և Ահարոնյանը, շատեր է կար, որոնք իրենց լուման ունեն, որոնք ավելի պակաս դերակատարում չեն ունեցել հարյուրամյակի, բայց ինչևից է, դա որոշված է այդպես։ Բաց հրապարակումներ չեն ունեցել կուսակցության հետ կապված, մի մոռացեք։ Դե գիտեք ինչ, ես բանը չեմ ուզում ամեն ինչ կուսակցականացնել, որտեղ վերջապես դա մեր ժողովրդի սեփականությունն է, և բաց թողումները, և հաջողությունները մեր ժողովրդի։ Ներեցեք, իսկ ասեք, ում որոշումն է։ Հաջան։ Ում որոշումն է։ Կառավարության, իշկան գիտեմ, կարծեմ կառավարության որոշումով է, այդ հուշարձանը տեղադրվում է և շատ լապան է, գիտեք ինչ, մենք ուղղակի մի քիչ վախեցած ենք, որտեղ վերջի տարիներին մի քիչ բանը անհաջող քանդակների շարք առաջացավ քաղաքում, չեմ ուզում առանձին նշեմ, որտեղ արդեն կայացած բաներ են դրանք, բայց երևի դա նաև վախեցնում է մեր ժողովրդին, և դա լավ է, որտեղ դա կստիպի, որ և ստեղծագործողները, և կայացնողները ավելի ուշադրի լինեն, որտեղ դա շատ կարևոր հանգույց է քաղաքի համար, հրապարակի։ Սովորաբար ասում, որ ստանդարտի մեր ստանդարտի միջին իր ցածը ինչ-որ քանդակ էլ, բայց ինքը ստանդարտում է, քննադատության չի արժանանում, բայց երբ որ մի քիչ դա խախտում է, մեր հասարակությունը սկսում է չընկալել։ Հիմա ուզում եմ հասկանալ, սա ինչ-որ իմաստով միջինից բարձր ստանդարտից դուրս մոտեցում է, թե լուծումները գիտակիտորեն չէ։ Իհարկե, ստանդարտից, այսպես ստանդարտ, որ ասում ենք, արվեստում այդպիսի ստանդարտն է, բանավար ժամանակից արվեստում, սա միջնադարը չի, որ ասենք դասական օրենքներով ղեկավարվելու, հա, ավելի ազատ ժամանակներ ենք ապրում, կարող է լինի նման առաջարկ, բայց այդ առաջարկը մանավանդ դա պետականության բանի, պետք է շատ զգուշ լինի նման առաջարկների դեպքում, որովհետև դա անկալելու և ընդհանուր մեր հասարակության մտածողության հետ կապված բանը։